Եթերում լորու Մարսպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բազմի Մարսպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Երեք լորու մարզի բոլոր հանրակրթական դպրոցներում բարձրագույն և միջնակարգ մասնագիտական կրթության հաստատություններում մեկնարկեց նոր ուսումնական տարին։ Կրթական կարևոր այդ իրադարձության արդիվ հրապարակվել է լորու Մարսպետի ուղերձը, որում ասված է. Հարգելի մանկավարժներ, սիրելի դպրոցականներ, ուսանողներ, շնորհավորում եմ ձեզ գիտելիքի օրվա արդիվ։ Մեկնարկում եմ Աստոցյան դպրության 1608-րդ տարին։ Ձեզանից յուրաքանչյուրը պետք է հպարտ լինի այս իրողությամբ, քանի որ դուք մոլորակի քաղաքակրթության հինավուրց օրաններից մեկի մանկավարժն եք ու սովորողը։ Սիրելի աշակերտներ, դպրոցական հիշողությունները ձեզ ուղեկցելու են ամբողջ կյանքի ընթացքում։ Դուք այսօր ձեր քայլերն եք կատարում մեծ կյանքի ճանապարհին, և ինչ ուղղությամբ էլ որ ընթանաք ձեր ուղին, շատ կարևոր է հիշեք, որ դուք հաղթանակած ծերնդի ժառանգորդ եք, և պարտավոր եք ոչ միայն պահպանել, այլև զարգացնել ու հարստացնել բոլոր այն ձեռքբերումները, որոնք ձեզ է փոխանցվել մեծ դժվարությունների գնով։ Սիրելի ուսանողներ, դուք այն սերունդն եք, որ իրագործելու եք ավակների ամենանվիրական տեսլականները՝ հայրենիքի զորացում, բարեկեցություն, արժանավոր տեղ քաղաքակիրթ երկրների շարքում։ Հարուստ գիտելիքներով զինվելը ձեր պարտքն է հայրենի պետության ու հարազատ ժողովրդի հանդեպ։ Վստահ եմ, որ մեր ուսումնառող սերունդը ոչ միայն պահպանելու, այլև նոր որակներ է հաղորդելու մեր ազգային այն արժեքներին, որոնք դարեդարանցնելով փոխանցվել են նրանց, դրանք հարստացած տեսնելու հավատով։ Ես առանձնակի ջերմությամբ եմ ողջունում առաջին անգամ դպրոց մտնող մեր բալիկներին, մաղթելով նրանց խաղաղ, կապույտ երկինք, բարեհաջող ուսումնառություն։ Հարգելի բարեկամներ, մեկ անգամ ևս շնորհավորելով ձեզ ուսումնական նոր տարվա և գիտելիքների օրվա կապակցությամբ, ուզում եմ առանձնակի նշել, որ գիտելիքների, կյանքի ճշմարիտ դասերի, մեծ ու փոքր հաջողությունների համար բոլորս առաջին հերթին պարտական ենք մեր մանկավարժներին։ Ուստի խորին հարգանքով իմ շնորհակալության խոսքն եմ ուղում նրանց, մարզի բուհերի պրոֆեսորադասախոսական կազմին, դպրոցների ուսուցիչներին, մանկապարտեզների դաստիարակներին, մատաղ սերնդի կրթությամբ ու դաստիարակությամբ զբաղվող բոլոր աշխատողներին իրենց հարյուրանվեր աշխատանքի համար։ Համոզված եմ, որ ձեր ծաներ իրականություն կդարձնեն ձեր և իհարկե նաև նրանց ծնողների բոլոր հույսերն ու երազանքները։ Բարի երդ ձեզ, երջանկություն և նորանոր բարձրունքների նվաճում։ Եթերում Մարսպետարանի ժամն է։ Սեպտեմբերի 1-ին Լորու Մարսպետը եղել է կրթական հաստատություններում, անձամբ շնորհավորել աշակերտներին և ուսուցիչներին, ծանոթացել ուսումնական հաստատությունների պայմաններին և մասնակցել տոնական միջոցառումներին։ Մարզի ղեկավարին ուղեկցել է նաև մեր նկարահանող խումբը։ Պատմում է Սարգիս Գոգորյանը։ Լորու Մարսպետ Արթուր Նաուբանդյանի առաջին կանգառը Վանաձորի թիվ 22 հիմնական դպրոցներ, այստեղ մարզի ղեկավարը նախ ծանոթացավ դպրոցի պայմաններին, տեղեկացավ, որ դպրոցը վերջերս է վերանորոգվել, բացի անհրաժեշտ պայմաններից մինչև 4 դասարան հաճախող աշակերտները այստեղ ամեն օր տաք սննդից օգտվելու հնարավորություն ունեն։ Պայմաններին ծանոթանալուց հետո հյուրերը շտապեցին առաջին դասարանցիների մոտ, այս տարի այս դպրոցում նրանց թիվը 27-ն է։ Մարզի ղեկավարը փոքրիկներին բարի երթ ու ուսման մեջ հաջողություններ մաղթեց։ Այն բարեփոխումները, որ կատարվում են այսօր, կատարվում են մեր վաղվա օրվա և մեր ապագա սերունդների համար։ Շատ դեպքերում որոշ մարդիկ, ինչ-որ դժգոհությամբ են մոտենում այս բարեփոխումներին, բայց ես վստահ եմ, որ կանցնեն տարիներ, մենք կզգանք, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Լորու Մարսպետին սպասում էին նաև Վանաձորի 19 միջնակարգ դպրոցում, այստեղ ևս տոնական միջոցառում էր։ Դպրոցում առաջին դասանցիների թիվը 48 է, բարեմաղթանքների առատություն ու զարմացած մեծ թվով փոքրիկներ, ովքեր դպրոցի բակում լսեցին նաև մարզի ղեկավարի շնորհավորանքի խոսքերը, ապա երկու պարով շարունակեցին միջոցառումը։ Շնորհավորում եմ բոլորիս, որովհետև սա բոլորիս համար ուրախ և շատ ցանկալի տոն է։ Հատկապես ուզում եմ իմ շնորհավորանքի խոսքս ուղղել ծնողներին և աշակերտներին ու հատկապես հատուկ շնորհավորական խոսքս ուղղել առաջին դասարանցիներին։ Վստահ եմ, որ նրանք այս բարդ, դժվար կյանքում արժանի զավակը կդառնան մեր մարզի, Հայաստանի Հանրապետության և իրենց տեղը կգտնեն հասարակության մեջ։ Լորու Մարսպետի հաջորդ ու վերջին կանգառը Մարսկենտրոնի 16 հիմնական դպրոցներն Ալբանդյանը այստեղ տեղեկացավ, որ կրթօջախն ունի վերանորոգման կարիք։ Մարզի ղեկավարի շնորհավորանքին սպասում էին 39 առաջին դասարանցի, ովքեր անձամբ Ալբանդյանի կողմից ստացան նաև պայուսակներ ու գրենական պիտույքներ։ Գիտելիքի օրը դպրոցներն այցելել նաև Լորու Մարսպետարանի բոլոր բաժինների և վարչությունների պետերը։ Մարսկենտրոնի մեծ թվով դպրոցներում առաջին դասարանցիներին Մարսպետարանի կողմից հանձնվել են պայուսակներ ու գրենական պիտույքներ։ Սարգիս Գոգորյան, Արտակ Բրուտյան, Մարսպետարանի ժամ։
Ուսումնական տարվա մեկնարկին ընթարաջ Վանաձորում անցած շաբաթ տեղի ունեցավ տնօրենների օգոստոսյան խորհրդակցությունը, որին մասնակցեց նաև մարզի ղեկավարը։ Խորհրդակցությանը մասնակցում էին նաև Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության փոխնախարարը Գուգարած թեմի առաջնորդը, մարզպետարանի համապատասխան վարչության պետը։ Խորհրդակցության ընթացքում խոսվել է ինչպես ոլորտի ձեռքբերումների, այնպես էլ բաց թողումների մասին, ինչ խնդիրներով է Լոռու մարզը սկսել ուսումնական տարին փորձել է պարզել Սարգիս Քոքորյանը։ Ոլորտում դրական տեղաշարժ նկատվել է, բայց կան նաև չլուծված բազում խնդիրներ, այս կարծիքին է Լոռու մարզպետը, մասնավորապես խնդիրներ են առկա հանրակրթական դպրոցների տնօրենների, մանկավարժական կոլեկտիվների կողմից, կրթօջախներում պետական կատարողական կարգապահության ամրապնդման, ուսման որակի բարձրացման և դպրոցների ֆինանսական միջոցները նպատակային օգտագործելու ուղղությամբ տարվող աշխատանքներում։ Կրթության և գիտության նախարարության կողմից ստուգումներ են կատարվել, որոնք ցույց են տվել, որ մարզի դպրոցներում տեղ են գտել զգալի թերություններ ու բաց թողումներ։ Լոռու մարզպետը նշեց, որ թերությունները շատ արագ շտկվել են։ Արթուր Նալբանդյանը մարզպետարանի ժամին տված հարցազրույցի ընթացքում նշեց, որ մարզում ուսումնական տարին լավ են սկսել։ Զարգացման տեմպերը մարզի ղեկավարին գոհացնում են, ինչն էլ թույլ է տալիս ենթադրել, որ մոտ ապագայում կլուծվեն նաև առկա խնդիրները։ Բոլոր ոլորտներում, այնպես էլ կրթության ոլորտում մենք ունենք լուրջ ձեռքբերումներ, կրթության որակի առումով, և ինչպես գիտեք, մեր մարզում շատ աշակերտներ ունեցան լուրջ հաջողություններ, մասնակցեցին առարկայական, հանրապետական և համաշխարհային օլիմպիադաներին և լուրջ հաջողություններ արձանագրեցինք։ Հաջողություններ արձանագրել ենք նաև դպրոցաշինության գործում։ Այս տարի և անցած տարի մենք դպրոցների վերանորոգման լուրջ աշխատանքներ կատարեցինք, որովհետև գիտեք, պետական բյուջեից, մարզին հատկացված հրատապ միջոցներից մենք կարողացանք դպրոցներին, այն դպրոցներին, որտեղ հրատապ վերանորոգման խնդիրներ կային, փորձեցինք դպրոցներին ինչ-որ չափով վերանորոգման ֆինանսավորում հատկացնել։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ դրա կողքին նաև ունենք լուրջ խնդիրներ, որտեղ դպրոցները աշակերտների թվի հետ կապված խնդիրներ ունեն, շենքային և գույքային խնդիրներ ունեն, բայց ես համոզված եմ, որ այն տեմպերը, որ կա ներկա իրավիճակում, մի քանի տարվա ընթացքում այդ բոլոր հիմնախնդիրների լուծման վերջնակետը կերևա։ Այս օրերին հատկապես ծանրաբեռնված է աշխատում Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը, որվա ընթացքում այս սենյակ են այցելում տասնյակ տնօրեններ։ Վարչության պետը ևս այն կարծիքին է, որ կրթության ոլորտում խնդիրները լուծելի են։ Մինաս Սահակյանի խոսքով բոլոր դպրոցներում առանց խանգարող հանգամանքների սկսել են ուսումնական տարին, բացառությամբ մարզի և հաղպատի միջնակարգ դպրոցները։ Նշված կրթօջախներում ներկայումս վերանորոգման աշխատանքներ են իրականացվում։ Դպրոցականները աշնան առաջին ամիսը կրթություն կստանան այլ շենքերում։ Սահակյանի խոսքով նշված համայնքների դպրոցները վերանորոգումից հետո նախանձելի տեսք են ունենալու։ Ուրախությամբ պետք է նաև նշեմ, որ ես մի քանի անգամ տեսել եմ այդ երկու դպրոցների մակետները, երկար ժամանակ չի անցնի, մենք հաղպատում և մարզում կունենանք շատ լավ պայմաններով ժամանակակից դպրոցական շենքեր, անգամ կարող եմ ասել այնպիսի շենքեր, որ Վանաձոր քաղաքում և տարածաշրջանային կենտրոններում շատ-շատ դպրոցներ կցանկանային այդպիսի շենք ունենալ։ Հատկապես այս օրերին Լոռու մարզպետի և մարզպետարանի համապատասխան վարչության պետի ամենօրյա ուշադրության կենտրոնում է ոլորտը։ Վերջիններս վստահեցնում են, որ ամեն ինչ արվում է նախ և առաջ որակյալ կրթություն ապահովելու համար։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը այլ թեմաների մասին։ Անցած շաբաթ Վանաձորում տեղի ունեցել մարզխորհրդի հերթական նիստը։ Օրակարգում քննարկվել է երկու հարց։ Մարզպետարանի աշխատակիցները հանդես են եկել մի շարք կարևոր հայտարարություններով։ Լոռու մարզպետն էլ խոսել է սեփական եկամուտների հավաքագրման, գյուղատնտեսության և բերքահավաքի հետ կապված խնդիրների մասին։ Մարզխորհրդի նիստի սկզբում Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը ներկայացրեց ֆինանսների նախարարության կողմից այս տարվա հունիս-հուլիս ամիսներին Լոռու մարզպետարանի աշխատակազմի սոցիալական ծառայությունների տարածքային գործակալություններում կատարված ստուգումների արդյունքները, որից պարզ է դառնում, որ Լոռու մարզում 3,557,000 դրամ ավել նպաստ է վճարվել, որը ենթակա է վերականգնման պետական բյուջե։ Ստուգումն իրականացվել է մասնավորապես Սպիտակի, Ստեփանավանի, Թումանյանի և Տաշիրի սոցիալական
սոցիալական ծառայությունների տարածքային գործակալություններում 2010-2012 թվականների եւ 2013 թվականի առաջին կիսամյակում նպաստների եւ դրամական օգնությունների նշանակման ու վճարման կարգում խախտումների հայտնաբերման նպատակով կատարված ուսումնասիրությունների արդյունքում պարզ է դարձել նաեւ թե որոնք են նշված եւ արձանագրված այլ խախտումների պատճառները։ Գերավճար առաջացած 55 խախտումներից 44-ը կամ դրանց 80%-ը թաքցված անասնագախականակի հետևանք են։ Պատկերը հետևյալն է ստորցարայությունների։ Սպիտակի ստորցարայություն 16 խախտումներից 5-ը կապված է բնակարանային պայմանների, 1-ը կենսաթոշակի փոփոխության, մնացածը անասնագախականակի հետ։ Ստեփանավեն ստորցարայություն 17 խախտումներից 1-ը կապված է միայնակ մորբոդի սխալամարգրան, մնացածը անասնագախականակի հետ։ Թումանյանի ստորցարայություն 7 խախտումներից 2-ը կապված է եկամուտի թաքցնելու, 1-ը հաշմանդամության հիմքի բացակայության, իսկ մնացածը անասնագախականակի հետ։ Տաշիրի ստորցարայություն 15 խախտումներից միայն 1-ն է մաքսային վճարներ կատարելու, հետ կապված մնացածը անասնագախականակի հետ։ Լոռու մարզպետի հանձնարարականի համաձայն մինչև դեկտեմբերի 15-ը պետք է ամբողջությամբ վերականգնվի պետությանը պատճառված վնասները։ Արթուր Նալբանդյանը անդրադառնալով հարցին կարևորեց մարզում գործող անասնաբույժների մասնակցությամբ խորհրդակցության հրավիրման անհրաժեշտությունը, որպեսզի նրանք իրազեկ լինեն խնդրին հետագայում բաց թողումներ թույլ չտալու համար։ Օրակարգի երկրորդ հարցը վերաբերում էր Լոռու մարզի 2014-2017 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի մշակման աշխատանքների ընթացքին։ Ծրագրի կազմման ու իրականացման հիմնական նպատակն է համապետական ռազմավարական ծրագրերին համահունչ մարզում իրականացնել աղքատության հաղթահարման ուղղված քայլեր, բարձրացնել սոցիալ-տնտեսական զարգացման ցուցանիշները։ Մարզպետարանի աշխատակազմի զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը նշեց, որ ծրագրի առանցքում մարզի բոլոր համայնքների հիմնախնդիրներն են, որոնք մշտապես մարզպետի անմիջական ուշադրության կենտրոնում են։ Պարբերաբար կազմակերպվել են մարզպետարանի աշխատանքային խմբերի հանդիպումներ համայնքների բնակչության հետ, որոնց հիմնական նպատակն է եղել մարզի բնակչության սոցիալ-տնտեսական վիճակի բացահայտումը, բնակիչներին մտահոգող եւ նրանց կողմից առաջացված կարեւորագույն հարցերի քննարկումը, հետադարձ կապի ապահովումը, ինչպես նաեւ մարզի զարգացման խնդիրների վերաբերյալ բնակչության իրազեկության մակարդակի բարձրացումը։ Զարգացման հանձնաժողովում ոլորտային աշխատանքային խմբերում բացի մարզպետարանի աշխատակիցներից իրենց համաձայնությամբ ընդգրկվել է նաեւ տեղական ինքնակառավարման մարմինների, հանրապետական գործադիր մարմինների տարածքային ծառայությունների, հասարակական և մասնագիտացված կազմակերպությունների ներկայացուցիչներ, մասնագետներ։ Օրակարգի երկու հարցերը քննարկելուց հետո հայտարարությամբ հանդես եկան մարզպետարանի աշխատակիցները, խոսելով հիմնականում կայանալիք միջոցառումների եւ մարզում տեղի ունեցած որոշ փոփոխությունների մասին։ Վերջիններս պատասխանեցին նաեւ համայնքապետերի հարցերին։ Նիստն ավարտվեց մարզպետ Արթուր Նալբանդյանի խոսքով։ Վերջինս խոսեց հիմնականում սեփական եկամուտների թերի հավաքագրման մասին, ապա անդրադարձավ նաեւ պարարտանյութ եւ դիզվառելիք ստանալու հետ կապված համայնքների ներկայացրած հայտերին։ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց համայնքապետերին ժամկետների մեջ ներկայացնել հայտերը խնդիրներից խուսափելու համար։ Գնումը կատարվա պետական բյուջեից։ Մինչև որ մենք 30% էժան արդեն գումարները կվերադարձնեն։ Հիմա ո՞նց եք պատկերացնում, եթե մենք X թիվ ինչ-որ հայտ ներկայացրել ենք, հետո դառնում է մեր մոտ 2X։ Պետությունը որ նորից պետք է գնում հայտարարի մեր խփաճառով։ Ուզում եմ նախապես տեղեկացնեմ բոլորին։ Այն համայնքները, ովքեր ժամկետներից ուշացրել են իրենց հայտերը, չեն ստանալու ոչ մի բան։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող աշխատանքային շաբաթվա մեկնարկը Լոռու մարզպետարանում ինչպես միշտ տրվել է աշխատանքային խորհրդակցությամբ բաժինների ու վարչությունների պետեր մարզպետ հանդիպման ընթացքում Արթուր Նալբանդյանը խոսել է սեփական եկամուտների թերի հավաքագրման գյուղատնտեսական խնդիրների մասին։ Մարզպետը նկատել է, որ սեփական եկամուտների հավաքագրման ուղղությամբ տարվող աշխատանքների տեմպը կրկին ընկել է։ Մարզի ղեկավարի խոսքով, եթե այսպես շարունակվի 2013-ի ավարտին, Լոռու մարզում սեփական եկամուտների ցուցանիշները մեղմ ասած չեն գոհացնի։ Նալբանդյանը ներկաներին հիշեցրեց, որ այս խնդրի լուծման համար անհրաժեշտ է ամենօրյա աշխատանք համայնքապետերի հետ։ Անդրադարձ եղավ նաև բերքահավաքին, նշվեց, որ լավ բերք ստանալուն օգնել է ինչպես գյուղատնտեսության համար բարենպաստ եղանակը, այնպես էլ կառավարության կողմից իրականացվող աջակցություն ծրագրերը։ Առատ բերքն էլ մարզի առջև իրացման խնդիր է դնում։ Մարզի ղեկավարը գյուղվարչության պետին հանձնարարեց հատուկ ուշադրություն դարձնել բերքի իրացման խնդիր ունեցող համայնքներին, որպեսզի այնպես չստացվի, որ պետությունն աջակցեց լավ բերք ստանալու հարցում, իսկ մթերման խնդիրը թողեց բնակիչների ուսերին։ Հաշվարկենք կատարում ու ներկայացնում ենք, որ մենք կարողանանք այդ իրացման խնդիրը լուծել։ Գյուղնախարարության հետ պարբերաբար աշխատում ենք։ Այսօր նախագահի կողմից հանձնարարական կա, որ ոչ մի
գյուղատնտեսական բերք առանց մթերման չի մնա։ Շարունակելով գյուղատնտեսության թեման, մարզի ղեկավարը տեղեկացրեց, որ կառավարությունն արդեն որոշում է կայացրել պարարտանյութի տրամադրման հետ կապված։ Առաջիկայում դիզվառելիքի հետ կապված որոշում ևս սպասվում է, ու քանի որ գյուղատնտեսությանը տրամադրված կառավարության աջակցությունը ցանկալի արդյունք է տալիս, Նալբանդյանը հորդորեց պատասխանատվությամբ կատարել հայտերի ներկայացման աշխատանքները։ Նիստի ընթացքում Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը տեղեկացրեց, որ 4-րդ հրատապի աշխատանքները հիմնականում ավարտված են, շահագործման են հանձնվել գրեթե բոլոր այն ուսները, որոնք պետության միջոցներով կառուցվել կամ վերանորոգվել են։ Դեռևս աշխատանքներ կան անելու Ջիլիզա համայնքում, որտեղ 4-րդ հրատապով ջրամատակարարման համակարգ է կառուցվում։ Վերջնական տեսքի չի բերվել նաև Կատնաջուր համայնքի մանկապարտեզը, այնտեղ մնացել են հարդարման աշխատանքները։ Ինչ վերաբերում է Վանաձորի գլխավոր փողոցներին, Արմեն Ջանազյանը նշեց, որ շատ շուտով կավարտվեն նաև ասֆալտապատման աշխատանքները։ Սարգիս Գոքորյան, մարզպետարանի ժամ։ Բազե համահայկական երիտասարդական հավաք 2013-ի լավագույն ջոկատը Լոռու ջոկատն է։ 2002 թվականից Լոռու մարզում մասնակցում է հավաքին, սակայն նման արդյունք երբեք չէր արձանագրվել։ Այս տարի Լոռու մարզպետարանը հատուկ ուսադրություն է դարձրել երիտասարդների ընտրության հարցին։ Բացառվել են բարեկամ ծանոթների մասնակցությունը, գրանցված արդյունքներից գոհ է նաև Լոռու մարզպետը։ Արթուր Ալբանդյանը նիստերի դահլիճում անցած շաբաթ ընդունեց Լոռեցի 9 բազեականներին, վերջիններս մարզպետի ներկայացրին իրենց հաջողությունները, խոսեցին տպավորություններից։ Արթուր Ալբանդյանը շնորհակալություն հայտնելով բազեականներին լավ արդյունքներ գրանցելու համար նշեց, որ մարզպետանը մշտապես կանգնած կլինի երիտասարդների կողքին։ Մարզի ղեկավարը երիտասարդներին հորդորել է նաև նույն ոգևորությամբ մասնակցել մարզի հասարակական կյանքին։ Այս տարի որոշեցինք, որ ընտրությունը այլ տարբերակով ենք անելու։ Եվ մենք չսխալվեցինք, շատ ճիշտ ընտրություն կատարվեց, օբյեկտիվ ամենակարևորը, և յուրաքանչյուրը պատասխանատվության մոտեցավ ու կարողացավ իրոք լավագույնը դառնալ։ Տաշիր քաղաքի նախկինում Փայտյա մանկապարտեզի շենքի տեղում կառուցվում են նոր մանկապարտեզ։ Շինարարական աշխատանքները սկսվել են հուլիսի 10-ից։ Ըստ շինարարական կազմակերպության հետ կնքված պայմանագրի, մանկապարտեզի շինարարությունն ավարտվելու է 2014 թվականին։ Այս տարի նախատեսված է ավարտին հասցնել շենքի շինարարությունը, իսկ հաջորդ տարի ավարտել ներքին և արտաքին հարդարման աշխատանքները։ Հիմքերն արդեն կառուցված են, ընթանում է առաջին հարկի շինարարական աշխատանքները։ Մանկապարտեզը կառուցվում է Տաշիր բարեգործական հիմնադրամի ներդրումներով։ Ըստ նախագծի շինարարության արժեքը կազմում է 630 միլիոն դրամ, կբարեկարգվի նաև մանկապարտեզի ամբողջ տարածքը։ Նորակառույց մանկապարտեզում նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորություն կստանա 140 երեխա, իսկ շինարական աշխատանքներում ընդգրկված են 30-ից ավելի շինարարներ։ Լրի ֆինանսավորումը Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից առաջին ոչ մի խնդիր չունենք, կառուցը կատարվում է որակով, տեմպով, հիմա աշխատում ենք, որ այս տարի կդուրը կապենք։ Աշխեկի խոսքով շինարար մասնագետների պակաս չկա, շինարական աշխատանքներում ընդգրկված բանվորական կազմը Տաշիր քաղաքից է և հարևան գյուղերից։ Շատ ամուր շենք ենք կառուցում, համերաշ աշխատում ենք, հավեսով իրար հետ ինչ էլ, ոսկուպես մանկապարտեզա, երեխեքը թող վայելեն, բա ինչ անեն, մեր թոռներն են, մեր ծորները։ Մանկապարտեզի նախկին շենքը կառուցվել էր 1950-ական թվականներին և վթարային էր։ Խնդիրը լուծելու նպատակով Տաշիրի քաղաքապետը դիմել է Տաշիր բարեգործական հիմնադրամին և շատ չանցած սկսվել են շինարական աշխատանքները։ Մանկապարտեզը կլինի եզակին, ինչպես Տաշիր քաղաքում, այնպես էլ տարածաշրջանում։ Բավականին լուրջ մանկապարտեզ է կառուցվում, միջազգային ստանդարտներին համապատասխան, սաղ չափանիշները պահած, մոտավորապես 130-140 երեխաների համար, որը ագին մեծ խնդիր կլուծի։ Նախկինում այդ մանկապարտեզում տեղավորված էին 50-ից 60 երեխա, դե որոնք իհարկե անուններ մանկապարտեզ, ոչ մի բնականաբար պայման չունեին, որպեսզի նորմալ երեխաների այն ժամանակ կազմակերպեին։ Տաշիր քաղաքում այս տարվա համար նախատեսված քաղաքաշինական ծրագրերի զգալի մասն արդեն ավարտված են։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի 4-րդ փուլով 30 միլիոն դրամի տանիքների նորոգման աշխատանքներ են իրականացվել։ Կատարվել են նաև փողոցների ասֆալտապատման աշխատանքներ, շուտով կսկսվի նաև լուսավորության համակարգի վերականգնման ծրագիրը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Վերջին 2 տարում Օձունում բազմաթիվ շինարարական ծրագրեր են իրականացվել, համայնքային ենթակայության բոլոր հիմնարկներում բարելավել են շենքային պայմանները։ Վերջերս էլ ավարտվել է գյուղի 1 փողոցի ամբողջական ասֆալտապատման և կենտրոնական փողոցների լուսավորության համակարգի վերականգնման աշխատանքները։
5-րդ փողոց, որտեղ մենք կանգնած ենք, ասֆալտապատման աշխատանքներ կատարվել 52 միլիոն դրամի բնապահպանական ծրագրով, գումարներով եւ այս փողոցում նաեւ անցեկացվել լուսավորություն մոտ 15 միլիոնի 78 լուսակետ տեղադրվել։ Փողոցը նաեւ անցկացվել է Կոյուղի եւ Խմելու ջրագիծ ամբողջովին փոխվել է։ Գյուղի երկու նախադպրոցական հաստատություններում այս տարի սկսվել եւ ավարտվել են վերանորոգման աշխատանքներ։ Պետական եւ համայնքային միջոցների ներգրավման արդյունքում օձունցի երեխաները նախնական կրթություն են ստանում բարեկարգ շենքերում։ Բոլոր ուզում են գան պարտեզ երեխաներ առաջ չէին, շատ դժար էին գալիս, հիմա շատ ուրախ գալիս են։ Գյուղապետ Արսեն Տիտանյան ուրախությամբ նշում է, որ բնապահպանական մասհանումների եւ պետական բյուջեի միջոցների հաշվին գյուղում լուծված են բոլոր հրատապ ծրագրերը, բացառությամբ ճանապարհների վերանորոգման, որը պետք է լինի շարունակական ծրագիր, իսկ առաջիկայում կլուծվի նաեւ գյուղի արվեստի դպրոցի շենքային պայմանների բարելավման հարցը։ Մենք մարզպետին խնդրել ենք, որպեսի երաշտական դպրոցին առավել ուշադրություն դարձրի, որովհետև շատ անմխիթար վիճակում է։ Գյուղում նախորդ տարի պետական միջոցներով հիմնանորոգվեց նաև դպրոցներից մեկի մարզադահլիճը։ Վերանորոգված է նաև մշակույթի կենտրոնը, որտեղ գործում է Պարի խմբակ։ Գյուղում իրականացվող աշխատանքներն ու գյուղի զարգացման հեռանկարը նկատելի է, ասում են օձունցիները։ Եվակայ փոխվել է, գիտես, ոնց է, մի քիչ շարժն ավելացել։ Բայց էլի կենցաղման մա որպես կենցաղ, ու մի քիչ չահելա, ասխուժամիտի ու գնումա, գալիսա, կարմա, հայթայթմա, բրմա, մեծ էրը չէ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Տասիրի տարածաշրջանի Նորասեն համայնքում վերջին տարիներին բազմաթիվ խնդիրներ են լուծվել։ Նախորդ տարի բարեկարգվել են գյուղի ճանապարհները, կատարվել են մայթեզրերի նորոգման աշխատանքներ, փոխվել են գյուղի խմելու ջրագծերը։ Շարունակում է պատմել Մերի Կոլոլյանը։ Նորաշենում դեռևս չլուծված բազում խնդիրներ կան։ Մշակույթի տան խնդիրն է, բայց թե պարոն Ալբանդյանը խոստացել է, մենք էլ կօգնենք մեր գյուղի բյուջեից, կատարում եմ ես աշխատանքներ եւ կանենք։ Շուրջ 2.5 կիլոմետր ամբողջությամբ ասֆալտապատված ճանապարհների նորոգումից գյուղացիները գոհ են, սակայն նշում են, որ Պետրովկա համայնքից մինչև գյուղի սկիզբ ճանապարհահատվածը դեռևս վատ վիճակում է ու սպասում է նորոգման։ Վերանորոգման կարիք ունի նաև Նորաշենի հիմնական դպրոցը։ Այն թեև կառուցվել է 1993 թվականին, սակայն քանի որ շինարական աշխատանքները կատարվել են ոչ այնքան որակով, դպրոցի գոնե մասնագի նորոգումն անհրաժեշտություն է, հատկապես նորոգման կարիք ունեն լուսամուտներն ու դռները։ Դպրոց են հաճախում 35 աշակերտներ։ Առաջի դասան 11 աշակերտ են հաճախելու, դասակրկերը բերել ենք, ապահովածը։ Միայն դպրոցի մասին ունենք մեկ այնպես խնդիր, դա վերանորոգման հարցը։ Ծրագիրը կա, ներկայացրել ենք մարզպետարան, գումարի չլնելու պատճառով դեռևս ցեկցկվում է, բայց կարիք կա հիմնահատակ նորոգման, որովհետև դասաներ կան, որ հատակը ամբողջությամբ փտած է։ Իսկ դպրոցի առաջին հարկում արդեն ավարտին են մոտենում նախագրթարանի շինարարության աշխատանքները։ Նախատեսվում է բացել երկու դասարան։ Գյուղում 4-ից 6 տարեկան շուրջ 40 երեխա կա, որոնց նախնական կրթության հարցը մինչև հիմա բաց էր, ասում է դպրոցի տնօրենը։ Նախագրթարանը կառուցվում է կրթության գիտության նախարարության ֆինանսավորմամբ եւ համայնքի ներդրումով։ 75%, իսկ 25%-ը համայնքն է եւ բնակչությունը օգնում է, որպեսզի կառուցենք։ Ինչպես տեսնում եք, շատ լավ ստացվում է, շատ լավ ստացվում է։ Ես ուրախ կլնեի, որպեսի դպրոցն էլ սենց այս վիճակին ստեղծել։ Դպրոցի տնօրենը հույս ունի, որ նախագրթարանի բացումը կնպաստի գյուղից երիտասարդ ընտանիքների արտագաղթի նվազմանը։ Նախագրթարանը կնպաստի նաև դպրոցում ուսման որակի բարձրացմանը, համոզված է տնօրենը։ Շինարական աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել 15 օրվա ընթացքում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը բերքահավաքի խճանկար։ Լոռու մարզի գրեթե բոլոր համայնքներում բերքահավաքի եռուն օրեր են։ Թումանյանի տարածաշրջանի հյուսիսային գյուղերում շարունակվում է պտղի հավաքը, սարահարթներում շարունակվում են հացահատիկային բույսերի բերքահավաքը, ընթացքի մեջ է նաև խոթունձը։ Բերքահավաքի եռուն օրերը նաև մեծ Պարնի գյուղում, ստացված ցուցանիշներից գյուղացիները գոհ են։ Մեծ Պարնիում այս տարի շուրջ 2000 տոննա գարի ու ցորեն են անբարել։ Աննախադեպ բերքից ոգևորված գյուղացիները մտադիր են հաջորդ տարի կրկնապատկել ցանկատարածություններն ու ավելի որակյալ եւ առատ բերք ստանալ։ Մնացական Բադալյանը գյուղատնտեսությամբ զբաղվում է արդեն 65 տարի։ Պատմում է, որ վերջին տարիներին այսպիսի բերքի մասին գյուղացիները միայն երազել կարող էին։ Թեև գյուղտեխնիկան այդքան էլ լավ վիճակում չէ, սակայն դա չի խանգարում հողմշակելուն ու լավ բերք ստանալուն։ Բերքահավաքի եռուն այս օրերին մնացական պապը գոհ է տարվա արդյունքներից։ Մեր հողա տարածությունից բերել ենք,
մեր անասուններին էլ լրիվ բավարարա, եւ խոտը, եւ ծղոտը, եւ ճակնդեղի ցանկատարությունն ենք նայել հետը տանում ենք հողի, անասնատեր օգտագործում ենք, երի ճակնդեղ էլ, եւ մենք դժգոչ ենք, բավարար ենք. Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի հացահատիկի ցանկատարությունները բավականին բարելավել են իրենց արդյունքները դրական առումով. 620 հեկտար ցորենի ցանք են ունեցել, 180 հեկտար գարնանացանգարու ցանք են ունեցել, թվով մոտ 780-ից 800 հեկտար։ Ընդհանուր ցուցանիշներից զգոհ ենք, բերքատվության միջինը բարձրացել է։ Մեծ Բարնիի գյուղապետ Գագիկ Պալյանն ասում է, որ բերքատվությունն այս տարի ոչ միայն իրենց համայնքում, այլև Լոռու մարզում շատ բարձր է, հատկապես բարձր ցուցանիշներ կան ցորենի ու գարու մշակությունից։ Սրան նպաստել են ոչ միայն բարենպաստ եղանակային պայմաններն, այլև կառավարության կողմից հող օգտագործողներին պետական աջակցության ծրագրով հատկացված ազոտական պարարտանյութը, սերմնացուն ու դիզվառելիքը և պետության կողմից սուբսիդավորվող վարկերը։ Այս տարվա բերքը շատ ընտիր էր, ցավը տան եմ։ Մեր նախագահն էլ ամեն հարցն օգնում էր, սալոմի բերելու է, հնձելու է, ամեն հարցն գյուղացիներին օգնում է, ճանապարհը լավ սարքեց։ Գագիկ Պալյանի խոսքով մարդիկ գոհ են նաև խոթանձի արդյունքներից։ Կարտոֆիլի, պտուղ, բանջարեղենի ցանքերը նույնպես բարձր բերք են ապահովել։ Կարկտահարությունից միայն տուժել է բանջարաբոստանային ցանքերի մի մասը։ Այս գյուղատնտեսության այսպիսի ցուցանիշները և այս պայմանները շարունակելու դեպքում մեզ միայն ավելի շատ ցանքաշրջանառությամբ զբաղվելու համար հրատապ հարկավոր է հակակարկտային կայաններ, որպեսզի գյուղացին վստահ լինի, որ նույնպես այսուհետ այդ ցանքաշրջանառությունը, այդ ուրեմն գյուղատնտեսությամբ զբաղմունքը արդեն, եթե շատ շահութաբեր չէ, գոնե այն ու ամենայնիվ իր մինիմալ պայմանները կարող է ապահովել։ Մեզ օդի ու ջրի պես հարկավոր են երաշխավորված հակակարկտային կայաններ, որը այս օղակը կփակի և կունենանք այն, ինչ երկար տարիներ երազել ենք։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավանի տարածաշրջանի Գյուլակարակ համայնքում հիմնականում զբաղված են հացահատիկի, կարտոֆիլի մշակումով։ Այս տարի թեև ամբողջ հանրապետությունում հատկապես ցորենի և կարտոֆիլի լավ վերք է ստացվել, սակայն Գյուլակարակում գյուղատնտեսական տարին նպաստավոր չեն համարում։ Պատճառը մեկն է՝ երաշտ, մեկ այլ դեպքում էլ մի քանի օր տևած անձրևները։ Գյուղի վարելահողերի զգալի մասն անջրդի է։ Ստեփանավանի տարածաշրջանի Գյուլակարակ գյուղը 812 հեկտար վարելահող ունի։ Այս տարի մշակվել է 400 հեկտարը։ Պետական ծրագրով գյուղացիներն ապահովել են սերմացույով, պարարտանյութով և դիզվառելիքով, սակայն եղանակային պայմաններն անբարենպաստ են եղել Գյուլակարակում և գյուղացիները բերքի քանակից ու նաև որակից այնքան էլ գոհ չեն։ Կարտոշկային ցանը հոտել անձևային էր, լրիվ կարտոշկեն որակյալ չի։ Ցորենային ուշ երև անձևի պատճառով բնակչությունը ուշ հնձեց, լրիվ արդեն որակը զրկվեց, թափեց, շատ չնչին բան վերցրին, հեկտարներ ցանեցին, հեկտարից ընդամենը տոն ու կես բան էին վերցնում, երկու տոն։ Գյուղակարակում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ։ Գյուղում խոշոր ֆերմերներ կան, ովքեր փոքրիկ կոլեկտիվներ են ստեղծել ու զբաղվում են նաև կաթնամթերքի արտադրությամբ։ Անմշակ մնացած հողերի սեփականատերերը գյուղում մշտական բնակություն չունեն, իսկ շատերն էլ չեն մշակում իրենց հողը, քանի որ փոքր հողակտորներով մշակումն արդյունավետ չէ։ Տիկին Անահիտը քաղաքից է տեղափոխվել Գյուղակարակ, հայրական տուն, մշտական բնակության, քաղաքում աշխատանք չունի, գյուղում և աշխատանք է գտել և կարողանում է տնամերձը մշակել ու սեփական արտադրության բանջարեղենից ու մրգերից օգտվել։ Մեծ հողամաս ունենք 6000 մետր, բայց ի վիճակի չեն, որ մշակենք, որտեղ աշխատանք չկա, տղաս պարապա, ոչ մի տեղ չկա աշխատելու, ես էլ հիմա նոր աշխատում եմ ջրերի, ցուցմունքներն եմ վերցնում։ Կարտոֆիլի հասունացման շրջանում գյուղում մի քանի օր չորային եղանակ է եղել, բերքն անջրտի հողամասերում չորացել է։ Մենք կարտոշկա ենք հիմնականում ցանը, հետո երաշ տեղավ, բաբշի չեղավ կարտոշկա, տենց էլ հիասթափվեցինք էլի ու էլ չենք ցանի, բայց խոտալնում, անասնակերին կանեմ, այդենք հողից ստանեմ։ Թեև կարտոֆիլի բերքն այս տարի Գյուղակարակում գոհացնող չի եղել, սակայն ցորենի բերքից գյուղացիները դժգոհ չեն, ասում են ավելի վատ տարիներ են եղել։ Գյուղում 2 տարի առաջ կառուցվել է համայնքային կենտրոն պետական դոտացիայի և համայնքի սեփական եկամուտների հաշվին, գյուղապետարանում կարողանում են պարի խմբակ պահել։ Գյուղում չկա մանկապարտեզ, նախորդ տարի դպրոցում բացվել է նախակրթարան։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մասպետարանի ժամ։
Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի մասնագետները ուսումնասիրություններ են կատարում Թեղուտի լեռնահանքային համալիրի տարածքում, գիտաշխատողներն ուսումնասիրում են տարածքի կենսաբազմազանությունը։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի մասնագետները գիշերը կանցկացնեն բաց երկնքի տակ Շնող գետի խառատանոց վտակի ձորում։ Նրանք ուսումնասիրում են Թեղուտի լեռնահանքային համալիրի տարածքի կենսաբազմազանությունը, այս անգամ միջատներին։ Ինֆրակարմիր և ուլտրամանուշակագույն լուսային թակարդները մթության մեջ տեսանելի են բավականին հեռվից, և ձորի միջատներին գիշերվա ընթացքում կհավաքեն բավականին մեծ տարածքից։ Գիշերային միջատների տեսողությունը կատարում է ուլտրամանուշակագույն չարագայթների օգնությամբ, իրանք տեսնում են այդ լամպի լույսը, հեռվից թռչում գալիս են, մենք էլ հավաքում ենք, և այս ամբողջ ձորի, ոնց որ ասում են, բավականին մեծ տարածքից հույս ունենք, որ կհավաքենք միջատներ։ Մասնագետը նաև նշում է, որ միջատների տեսակային կազմում որոշելիս հայմատություն կարվի նաև նախորդ տարիների գրանցված տվյալների հետ, որպիսի պարզեն, թե անցած ժամանակահատվածում ինչ փոփոխություններ է ենթարկվել տարածքի կենսաբազմազանությունը, և ամենակարևորը, թե ինչ միջոցառումներ են պետք այն պահպանելու համար։ Աշխատանքները շատ կարևոր են, ինչի համար, նախ, որ մեր հետազոտությունները հետագայում կշարունակվեն, ես կարծում եմ, մենք տալիս ենք տեսակային կազմը կենդանական աշխարհի, դա կտանք նաև, ասենք, մի քանի տարի հետո կամ մի քանի ամիս հետո նոր ձևափոխված լանդշաֆտներում, ձևափոխված այդ կենդանատեսակների հետ ինչ տեսակի կենդանիներ են մնացել, որոնք են վերապրել, որոնք են ոչնչացել, որոնք են այլ վայրեր տեղափոխվել, և ոնց որ ասած ընդհանուր մի պատկեր կտանք, թե ինչ ազդեցություն ունի Թեղուտ Փակ բաժնետերական ընկերության կատարած աշխատանքը տարածքի կենդանական աշխարհի տեսակային կազմի, ընդհանրապես կենդանական աշխարհի վրա։ Տարածքի կենսաբազմազանության հետազոտությունն իրականացվում է Թեղուտ ընկերության նախաձեռնությամբ և ֆինանսական միջոցներով։ Ուսումնասիրությունները կատարվում են համալիր կերպով, Թեղուտ ընկերության պատվերով միջազգային հայտնի փորձագիտական կազմակերպության մշակած մեթոդիկայով, որը համաձայնեցված է նաև Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի և ուսաբանության ինստիտուտի հետ։ Կենսաբազմազանության ուսումնասիրության հեռահար նպատակը հնարավորինս այդ կենսաբազմազանությունը տնտեսական գործունեության ազդեցությունից, բացասական ազդեցությունից զերծ պահելն է։ Բնականաբար կենսաբազմազանության տարբեր տարրերի, այդ համակարգի տարբեր տարրերի ուսումնասիրության արդյունքում մասնագիտացված կազմակերպությունները, որոնք իրականացնում են այս պահին աշխատանքը, ներկայացնելու են նաև առաջարկություններ կենսաբազմազանության համակարգի տարբեր տարերի առավել արդյունավետ պահպանման մեթոդների մասին։ Հետազոտությունները լայնամասշտաբ են և ընդգրկում են տարբեր ոլորտներ։ Օրեր առաջ գիտաշխատողների մեծ խումբ այստեղ ուսումնասիրել է թռչունների և ողնաշարավոր այլ կենդանիների տեսակային կազմը։ Ընկերությունում հավաստիացնում են, որ տարածքի կենսաբազմազանության ուսումնասիրության ու պահպանության ուղղությամբ աշխատանքներն իրականացվելու են լեռնահանքային համալիրի կառուցման և գործունեության ամբողջ ընթացքում։ Նատալիա Հուսյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Օգոստոսի 27-ի լույս 28-ի գիշերը խոշոր հրդեհ է բռնկվել Սպիտակի այգեստան թաղամասում։ Ժամը 3-ին մոտ Արսենյանների ընտանիքի մայրը ծխի հոտ զգալով արթնացել է ու տեսել հրդեհ ողջ կացարանը։ Հրդեհը մեծ արագությամբ տարածվել է և ամբողջությամբ վառել վագոն տնակը։ Մեր անդրադարձը։ Գիշերվա 12-ն էր, պարկեցինք քնելու, սկաց ինչ որ ճտճտոց սարտնեցի, ծխի հոտ եմ զգում, բան կրակի ճտճտոց կա։ Ասի սերազի մեջ եմ, այդ լույսը վառեցի, տենամ իրոք ծուխը, երեխեքին թորներս կողքիս քնած էին, հանել եմ, տղիս հարսիս գոռացել եմ, տանից դուրս գալն ու բոցը ոնց որ հոշոտ էր մեզ, ակնթարթի տակ ամբողջ տունը վառվեց։ 88 թվականի աղետալի երկրաշարժի հետևանքով Տիկին Լարիսան կորցրել է ամուսնուն, ավակ որդուն ու բնակարանը։ Կրտսեր որդու հետ արդեն 25 տարի այս վագոն տնակում էր ապրում, որի համար կառուցել էր հայրը։ Հրդեհի պահին տանն են եղել Լարիսայի որդին ու հարսը երկու անչափահաս թորնիկները։ Վարկյան, հոսանքից, կրակը ոնց որ մարդուն հոշոտ էր, տղես մինչև ուզեցավ հրշեջներին զանգի տան հեռախոսից, նույն պահին հենց է դրոպեին կրակը սենց իրա հետևից հազիվ կցվեց խանձվելա լրիվ մազերը, հազիվ իրան հասցրեց տանից դուս գցի, սենց կրակը տան մեջ գալարվում էր, փայտից, թղթից դևեպի ասած, նյութով պատածա, ասենք պերեգարոտկա եւ այլն, թուղթ։ Փրկարարները թեև ժամանակին են դեպքի վայր հասել, սակայն ոչինչ անել չեն կարողացել, քանի որ վագոն տնակը, որում բռնկվել էր հրդեհը, փայտից էր։
Տունն այրվել է ամբողջությամբ, հնարավոր չի եղել անգամ փրկել որևէ իր կամ փաստաթուղթ։ Թաղամասի այս հատվածը ժամանակավորապես հոսանքազրկվել է։ Քաղաքապետարանը առաջարկել է վարձել բնակարան եւ ընտանիքը տեղավորել այդտեղ եւ միևնույն ժամանակ ես հանձնարարել եմ իր ֆինանսների բաժնի պետին, որպեսզի միջոցներ գտնի եւ արդեն գտնվել է մոտ 1 միլիոն դրամ մենք կտրամադրենք գույք գնելու համար այդ ընտանիքին եւ տեսնենք հետագայում ելնչով կարող ենք օգտակար լինել։ Ուզում ենք հիմնադրամ բացել, կոչանալ ժողովրդին, որպեսզի մասնակից լինի այդ ընտանիքի դժբախտության վերացնելու համար, հետևանքները վերացնելու համար։ 5 հոգուց բաղկացած ընտանիքը մնացել են ոչ միայն առանց տանիքի և գույքի, այլև առաջին անհրաժեշտության իրերի։ Գիշերում են հարազատների տներում, ակնկալիքով, որ մի օր կրկին սեփական կացարանը կունենան։ 28 բնակելի տուն կա, որոնք այս պահին բնակեցված չեն, որոնք կառուցվել են աղետի գոտու վերականգնման ծրագրով։ Խնդիրն առնում է, որ այդ 28 բնակելի տները համայնքի սեփականություն չեն, կառուցապատողի սեփականություններն են, տվյալ դեպքում գլենդել հիլս ընկերության սեփականությունն են, և դրանց բաշխումով զբաղվում է քաղաքաշինության նախարարի գլխավորած հանձնաժողովը։ Այս պահին մենք չենք կարող որևէ բան անել, որովհետև դա մերը չէ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, հետևեք նաև հաղորդման կրկնություններին, իսկ ես հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։